Եվ այսպես այսօր ազգային ժողովում տեղի է ունեցել Գագիկ Ծառուկյանի եւ Նիկոլ Փաշինյանի հանդիպումը։ Հանդիպումից առաջ լրագրողների հետ զրույցում Ծառուկյան ասել է, որ գնում է Փաշինյանի հետ նրա հրաժարականի պայմանները քննարկելու։ Երբ Փաշինյան հայտարարում է, որ հրաժարական չի տալու, ինչպես կարող է Ծառուկյանը այդ պայմանները քննարկել նրա հետ։ Ծառուկյանը միշտ էլ գնացել է Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպելու։ Ծառուկյանը Սերժ Սարգսյանի հետ էլ էր գնում հանդիպումների եւ դա իր համար խնդիր չէ։ Եվ այսպես 2021 թվականին տեղի է ունենալու Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, բայց ոչ թե հրաժարական է տալու այն պատճառով, որ երկիրը թողնում է 17 կուսակցություններին եւ հեռանա, հրաժարական է տալիս, որպիսի լինեն արտահերթ խորհրդարանական ընտրություններ, որին կմասնակցի նաեւ ինքն Նիկոլ Փաշինյանը, եւ եթե ձայները տան Նիկոլ Փաշինյանի, Նիկոլ Փաշինյանը կրկին կվերընտրվի վարչապետ։ Երևի Ծառուկյանը սա ի նկատի ուներ, որ գնում է վարչապետի հրաժարական քննարկելու, միևնույն է 2021 թվականին լինելու է այդ հրաժարականը, լինելու է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, բայց թե ինչ կարող էր Ծառուկյանը քննարկել, դա մենք չգիտենք։ Ծառուկյանը այսօր այն մարդն է, որ հանրապետականների, դաշնակների, Արթուր Վանեցյանականների հետ Նիկոլ Փաշինյանի դեմա դուրս եկել ու այնքան զզվելի ձևով, որ այլևս նրա այդ խոսելու բան պետք էլ չէր։ Նաիրա Զորաբյանը հերիք է, որ մարդկանց սիրտը խառնի Բարգավաճ Հայաստան կուսակցության, և եթե Ծառուկյանը ժողովրդի մեջ մի փոքր հարգանք էլ ուներ, ապա Նաիրա Զորաբյանը այդ հարգանքը գցեց գետնին և ոտքերը սրբեց դրա վրա։ Նաիրա Զորաբյանը Գագիկ Ծառուկյանի վրա ցեղ շպրտողներից առաջինն է։ Ծառուկյանը իսկապես ինչ արել չի արել, գոնե այդ մարդը եկեղեցիներ էլ հոգառուցել է, ինչ որ մի լավ բան արել է, և այդ իսկ պատճառով արժանի չէր հաստատ, որ Նաիրա Զորաբյանի նմանները իրեն շրջապատեն։ Ծառուկյանը հաստատ այդ մարդը չէ, ում կարել էր այսքան ցածրացնել։ Ծառուկյանը երբեք իրեն թույլ չի տվել, օրինակ Նիկոլ Փաշինյանի կամ Սերժ Սարգսյանի հասցեին վիրավորական խոսքեր ասի, բայց իր կողքին գտնվողները այնքան զզվելի բաներ են արել, որ այդ ամեն ինչը ջարդվում է Գագիկ Ծառուկյանի գլխին, և պարոն Ծառուկյանը պետք է մտածի իր թիմակիցներին քիմ մաքրելու մասին, որովհետև հենց նրանք են, պարոն Ծառուկյան, որ քանդում են քո ոտքի տակը, որովհետև հենց նրանք են, որ արեցին այնպես, որ եթե լինեն նոր խորհրդարանական ընտրություններ, ժողովուրդը թքած ունի ձեր կուսակցության վրա և ձայն չեք ստանալու, որովհետև դուք որպես կուսակցություն, որպես քաղաքական թիմ գոյություն չունեք ժողովրդի համար։ Նիկոլ Փաշինյանի հետ ինչ եք քննարկելու, ինչ եք պայմանավորվելու, երբ դուք արդեն ուրիշ ճամբարում եք, երբ դուք գտնվում եք 17 կուսակցությունների մեջ, հրաժարականի պայմաններն եք քննարկում, որ ինչ անեք։ Ըստ էության քննարկվել է մի բան, որը իրոք պետք է քննարկվեր։ Նիկոլ Փաշինյանը երբ 2021 թվականին հրաժարական տա, ապա այդ հրաժարականից հետո ոչ մի կուսակցություն վարչապետի թեկնածու երկու անգամ չի առաջադրում, և խորհրդարանը ավտոմատ լուծարվում է նշանակվելով արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Եվ Նիկոլ Փաշինյանը այո, Ծառուկյանի հետ քննարկելու էր այդ, որ ես հրաժարական եմ տալիս, դուք երկու անգամ վարչապետի թեկնածու չեք առաջադրում, գնում ենք նոր ընտրությունների։ Այս սա պետք է քննարկվեր, և սա նաև քննարկվելու է Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի հետ։ Ամպագորգոր բան են սարքել, Ծառուկյանը հանդիպում է Փաշինյանի հետ, նոր պայմանավորվածություններ է ձեռք բերել Փաշինյանը, քանի որ վախեցավ, ումից է վախեցել, Ծառուկյանից։ Նիկոլ Փաշինյանը այսօր այն մարդն է, ով որ Հայաստանում որևէ մեկից վախենալու պատճառ չունի։ Եթե Նիկոլ Փաշինյանը ինչ որ մեկից էլ պետք է վախենա, դա պատերազմի ընթացքում զոհված զինծառայողների, անհետ կորած զինծառայողների, գերինկած զինծառայողների հարազատները և ծնողներն են, իսկ քաղաքական դաշտի մի շարք մոլախոտեր, որոնք ցանկանում են ներկայանալ որպես իրենց քաղաքական ուժի ղեկավարներ և այդ ղեկավարների անուններն էլ գցում են, նրանց Նիկոլ Փաշինյանը ոչ պատասխանատու է, ոչ էլ վախենալու բան ունի նրանցից, որովհետև այդ մարդիկ որպես քաղաքական գործոններ քաղաքական դիակ են ժողովրդի համար, նրանց հողարկավորությունը բավականին շուտ արվել է 2018 թվականին տեղի ունեցած հենց նրանց հողարկավորություններ հանրապետական կուսակցության հետ միասին։ Թե ինչպես պատահեց, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը հայտնվեց խորհրդարանում, դրա մասին բոլորիս էլ հայտնի է։ Ծառուկյանը օգտագործեց իր բիզնեսների մեծ լծակները մարդկանց իր աշխատողներին, համոզելով, ստիպելով, կաշառելով, բերել են այն եզրահանգման, որ պետք է ընտրեն Ծառուկյանին, և դա հենց այդպես էլ եղավ։ Հիմա այդ ժողովուրդը քեզ դքելու է, պարոն Ծառուկյան, որովհետև դու ունես այնպիսի կեղտոտ
հոգով մարդիկ, որոնք անընդհատ սևացնում են քո անունը։ Եթե ինչ-որ մեկ Հայաստանի Հանրապետությունում կա, որ առաջնահերթ ցեխ է շպրտում քո անվան վրա, պարոն Ծառուկյան, դա Նաիրա Զորաբյանն է։ Լավ, Նիկոլ Փաշինյանի դեմ խոսումա թող խոսի, բայց Նիկոլ Փաշինյանին ընտրողներին վիրավորել, անձնական վիրավորանքներ հասցնել, անբարո խոսքեր ասել, Սփյուռքում ապրող բոլոր մեր հայրենակիցներին լափամանից լափող բոմժեշ եւ այլ վիրավորանքներ ասելով, Նաիրա Զորաբյանը տարօրեց առաջին հերթին ձեր ոտքը, պարոն Ծառուկյան։ Բարգավաճ Հայաստան կուսակցության հողարկավորության վերջին հողը լցրեց Նաիրա Զորաբյանը։ Եվ այսպես ուշադրություն, սիրելի այժմակիցներ, շարունակվում է լարված մնալ Արաբական Միացյալ Էմիրությունների և Թուրքիայի հարաբերությունները։ Դուբայի շեյխը սենսացիոն հայտարարություն է արել, անդրադառնալով Թուրքիային և Հայաստանին։ Այս հայտարարությունից հետո Բաքվում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը տակնու վրա է եղել։ Դուբայի շեյխը մասնավորապես ասել է. Գիտեք, նախքան Թուրքիայի մասին ինձ հարց ուղղելը, Աստծոց խնդրեք մի բան, որ այդ երկիրը հնարավորինս շուտ վերանա մեր մոլորակի երեսից։ Դա գլխացավանք է ոչ միայն մեզ, այլ նաև բոլոր ազգերի համար։ Ինչ պետք է ասեմ ես Թուրքիայի մասին։ Նրանց վարած քաղաքականությունը ընդդեմ բոլորի է։ Եվ դա շատ ծանր հետևանքների է բերելու Էրդողանի համար, նա չի պատկերացնում, որ խաղում է տակ կրակի հետ, և այժմելու հավանականությունը շատ մեծ է։ Մեր երկրում մեծամասամբ արգելված է թուրքական ապրանքների ներկրումը, և սրանով մենք իսկապես ոչնչացրել ենք թուրքական տնտեսությունը այս տարածաշրջանում, որով որ Թուրքիան որոշ առումով զարգացում էր ապրել, հիմա այդ զարգացումը նվազել է և հասել է նվազագույնի, շուտով ավելի մեծ ծանր հարվածներ են սպասվում Թուրքիային։ Եվ սա դարձել է այնպիսի մի կատաստրոֆա, որ Թուրքիան կարողանում է իրենց տարածաշրջանում նաև պատերազմների մասնակցել և պատերազմներ առնել։ Ինչ է կատարվել։ Այո, Թուրքիան գնել էր պատերազմը։ Ադրբեջանին մեծ խոստումներ է տալիս Էրդողանը, որ Ղարաբաղում դու պետք է հաղթես և դրա համար կանեմ ամեն ինչ։ Միթե դուք չգիտեք ինչ է կատարվել։ Էրդողանն ինքն է անձամբ կազմակերպել Ղարաբաղյան պատերազմը։ Նա է դիմել մի շարք երկրների ղեկավարների, որոնց հետ ունի ջերմ հարաբերություններ, որպիսի իրեն մահապարտներ տրամադրեն, որոնց մենք անվանում ենք ահաբեկիչներ։ Որոշ տեղերում Թուրքիային հաջողվել է, որոշ տեղերում չի հաջողվել։ Բայց այն փաստը, որ Թուրքիան է կազմակերպել Ղարաբաղյան պատերազմը և արել է ամեն ինչ դա իր հաղթանակով վերջացնելու համար, դա միանշանակ այդպես է։ Իսկ մեր նման երկրները, որոնք տիրապետում են մեծ ինֆորմացիայի և գիտեն ինչը, որտեղից է գալիս, ինչի համար և ուր է գնում։